Ցեմ Վաղճյանը։ Սա արդեն նախազգուշացում չէ, սա արդեն պարտադրանք է, քանի որ սա վերջն է։ Երրորդ համաշխարհային պատերազմը վաղուց ներս է մտել մեր շեմից ներս, և մենք չենք հասկանում, թե ինչ է կատարվում։ Նախ ընտրությունների համար դիտարկենք մատնահետքերը։ Դա կրկես էր սարկած իբր Սերժ Սարգսյանի, Լևոն Տեր-Բեդրոսյանի, գեներալ Մանվելի մատնահետքերը այդ սարքը չի կարողանում կարդալ, որպիսի այդպիսով կեղծիք կատարվեր և լցումներ կատարվեր։ Միակ նպատակը դա էր։ Իսկ եթե այդ սարքերը գնվել էր, ապա այդ սարքերը պետք է աշխատեր միայն ցանկացած մարդու այդ ձեռքի ցուցամատի համար։ Իսկ եթե դա արդեն օգտագործում է 10 մատի համար, այսինքն ամեն մարդ կարող է 10 անգամ տարբեր մարդկանց անունից քվեարկել, սա 10 անգամ մեծացնում է խարդախությունը ընտրությունների։ Սա պետք է հաշվի առնել, և այս դերասաններին հատուկ էր այդ ամենը արված, որպիսի ժողովուրդը չհասկանա, թե ինչ է կատարվում, իսկ ժողովուրդը սոցիալական ցանցերում ուրախությունի չգիտեր ինչ աներ, որ Սերժի կամ Լևոնի կամ Մանվելի մատնահետքը չի ընդունում սարքը։ Դա միայն կեղծիքները ծածկադմփոց անելու համար էր, այսինքն մեկին 10 կարող էին ամեն մի սադրիչ քվեարկել։ Բայց սա հիմնականը չէ։ Երկրորդը դա տեսախցիկները։ Մուկուչյանին պետք է դատի տալ և նստեցնել 2 միլիոն դոլարի սարքերը, որոնք պետք է աշխատեին ինտերնետ կապով և աշխարհի ցանկացած ծայրից ամեն ոք կարող էր դիտել։ Այդ սարքերը երկար ժամանակ չէին աշխատում, կարելի ասել մոտավորապես ընտրությունների 70%-ի ժամանակ դրանք չեն աշխատել, իսկ մի մասում ընդհանրապես չեն աշխատել։ Ինչու էր Եվրոպան տալիս 2 միլիոն դոլար, եթե այդ սարքերը չպետք է աշխատեին։ Ցանկացած հեռախոս, եթե կարողանում է աշխատել Հայաստանի ցանկացած տեղամասում, ապա այդ սարքերը նույնպես պետք է կարողանային աշխատել։ Սա նույնպես ընտրակերտիկների համար նախատեսված ծրագիր էր, որ այդ սարքերը չեն աշխատում, և հիմա կդիտարկենք հաջորդ քայլերը և կտեսնենք, թե ինչ էր կատարվել իրականում։ Կաշարգ և տեռոր։ Մարդկանց մի մասը կաշարգ վերցրել է ինքնաբերաբար, որևէ գործարանում կամ հիմնարկությունում աշխատելու համար, իսկ մնացած մասին դա միայն տեռորի միջոցով, վախի, սարսափի մեջ պահելու միջոցով մարդկանց ստիպել են, որպիսի այդ գումարը վերցնեն և քվեարկեն իրեն ցանկացած թեկնածուի օգտին։ Դա միայն այդ նպատակով է կատարվել, և այս ամենը դա կրիմինալ է, այսինքն այդ բոլոր մարդիկ, ովքեր ստիպել են մարդկանց, դրանք բոլորը պետական ազգային հանցագործներ են, դրանք պետք է անպայման ուշ թե շուտ ունենան իրենց պատիժը։ Հիմա դիտարկենք ամենից կարևոր մասը, որը ընտրակեղծիքներում դուք ասում եք, այսքան մարդ կա Հայաստանում, այսքան է եղել, նրանք այստեղ սրիկայությունը ինչպես են կատարել։ Այն մարդիկ, որոնք գտնվում են Հայաստանում, չեն քվեարկել կամ Հայաստանից դուրս, նրանց անունների դիմաց մեծ մասինը մաքուր է, այսինքն նրանց փոխարեն չի քվեարկվել։ Բայց ինչ է տեղի ունեցել։ Եթե մենք դիտարկենք Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, ՀԱԿ-ը, ԵԼՔ-ը, դաշնակները, Ծառուկյանը և Բաղդասարյանը, այդ դաշինքները, ապա կտեսնենք, որ սրանք նույն կենտրոնից ուղղորդված, բոլորը այս 6 կուսակցությունները նույն կենտրոնից են ուղղորդված, և ընտրատարածքներում կատարվել է այս քայլը, ոչ թե նրանք մեծ մասը կեղծիքներ են կատարել ուրիշի անունից քվեարկելով, քանի որ անջատված էին սարքերը կամ այդ մատը հսկող սարքը չէր աշխատում նորմալ, այլ կատարվել է ավելի սարսափելին, որը չի կարելի գտնել այս պայմաններում, միայն պետք է գտնել դրոշմանիշներ արտադրող այդ սարքը, այդ սարքի տակ դրոշմանիշները համարներ են ունեցել, թե չէ որքան համարանիշները
տպագրվել, որքան համարանիշներ է օգտագործել և որքան է մնացել, միակ տարբերակը սա է այդ ամենը ստուգելու, ինչ է տեղի ունեցել։ Եթե ընդրատեղամասում օրինակի համար 9 կամ դիտորդներ են կամ մարդիկ են, որոնք տարբեր կուսակցություններից այդ ընդրատարածքի անդամներ են, մի մասը այս 6 կուսակցությունները միասին գնացել են կեղծիքի, այս 3-ից եթե որևէ մեկը եղել է կամ 3-ը, նրանց գնել են եւ վախեցրել։ Հիմնականում այստեղ է կատարվել ամենամեծ խարդախությունը, հենց այստեղ է խարդախությունը։ Եթե մարդիկ ընտրել են օրինակ 1000 ազատ դեմոկրատների համար 27,000 ձայն ավել, որը դա այդպես էլ պետք է լիներ ազատ դեմոկրատներին, ինտելիգենցիան եւ շատ խելացի մարդիկ ձայն էին տալիս, նրանից այս 27,000 ձայնը հանել են եւ դարձել 14,700։ Նույնը կոմունիստներից շատ փոքր քանակի ձայներ են ճիշտ է հանել, կոմունիստերին այդքան էլ շատ չէր, եւ կոմունիստները չէին կարող բողոքել, քանի որ նույնիսկ 1%-ին չէին մոտենում։ Նույնը օրոից 50,000-ից ավելի ձայներ են գողացել։ Հիմա դիտարկենք Բաղդասարյանին, Բաղդասարյանից ոչ թե գողացել են, Բաղդասարյանը ինքնակամ տվել է այս ձայները, նա այս խաղի մեջ, ընտրախաղի մեջ մտել էր նրա համար, որպեսզի այս կոմբինացիան տեղի ունենար։ Նույնը Ծառուկյան դաշինքը, Ծառուկյան դաշինքը ոչ թե հավաքել է 428,000 ձայն, այլ 134,000 ձայնին մոտ ձայներ Ծառուկյանը վաճառել է ՀԿ-ին։ Նույնը դաշնակներին է վաճառվել ձայներ, նույնը ելքին։ Եվ եթե մենք դիտարկենք այս աղուսյակը եւ այս աղուսյակը, ապա մենք կհամոզվենք, որ միայն ընտրատարածքներում նախ կատարվել է լցոն, երբ որ մարդիկ չեն եղել, իսկ դրանից հետո վերջում մի մասը հանել են, մի մասը դեն են նետել, որը իրենց համար կարևոր է, այսինքն ՀԿ-ի համար, ելքի և դաշնակների ձայները ու Ծառուկյանի ձայները դրանք թողել են, իսկ ՀԿ-ի ու Բաղդասարյանը նրանք ընդհանրապես չեն էլ բողոքում։ Ընդհանրապես պետք է բողոքեր նաև Բաղդասարյանը, որը մոտենում էր շատ լավ ձայներ ուներ, բայց նրան այս խաղի համար կանչել էին, նրա համար, որպեսզի այս երկուսից իրական ընդդիմությունի ձայն գողանը և այդ ձայները հետագայում գումարվի ՀԿ-ին։ Եթե իրական պատկերը մենք տեսնենք, ապա պետք է հասներ ՀԿ-ն, մի գուցե ՀԿ-ը հասներ, թե ոչ, ջելքը կանցներ, դաշնակները հարց է կանցնեին թե չէ, Ծառուկյանը անպայման կանցներ, Բաղդասարյանը կանցներ, Օրոն կանցներ և ազատ դեմոկրատները, բայց քանի որ Սերժ Սարգսյանին հարկավոր էր, որպիսի իպր ընդդիմություն ելքը հանդես գա և մնացածը իրեն մարդիկ Ծառուկյան և դաշնակները իրեն մարդիկ լինեն, կատարեցին այդ կեղծիքները, եթե հիշում եք, 1 ժամվա տարբերությամբ տարբեր ցուցակներ էին ցուցադրում և այդ ցուցակներից կարելի էր հասկանալ, որ այդքան տարբերություն, ՀԿ-ն մեկ ասել էր 50%, հետո իջավ, Ծառուկյանն էր ավել և հենց այդտեղ կատարվեց այդ առևտուրը։ Օրո և ազատ դեմոկրատները թող չկարծեն, թե իրենց վստահված մարդիկ տեղամասերում դրանք նորմալ մարդիկ են եղել, կամ նրանց վախեցրել են, կամ նրանք մի քանի $100 ծախվել են և հենց այդտեղ է կատարվել այս ամբողջ սրիկայությունը։ Հիմնական մասը կատարվել է այստեղ, իսկ այն փողոցային քաշքշուկների և ձայների գդման ժամանակ դա կատարվել է մոտավորապես 20-25%, իսկ 75%-ը կատարվել է հենց այս մեխանիզմով։ Եվ այս մեխանիզմը աշխատել է այսպես, սրանք խաղացել են կարամբոլ, բիլիարդի կարամբոլ, այս 5 կուսակցությունը, և նախորոք որոշված է եղել, որ ՀԿ-ն, ելքը և Ծառուկյանը պիտի մնան, իսկ սրանք ՀԿ-ը և Բաղդասարյանը ձայներ գողանան և հետագայում այդ ձայները գումարվի սրանց։ բայց ոչ միայն Սերժ Սարգսյանը կատարեց ձայների
գողացում, այսինքն գնում իրեն կուսակցություններից, այլև ձայներ գողացավ, մոտարապես 70-ից ավել 85,000 ձայներ նաև գողացավ ընդդիմությունից։ Եվ ընդհանուր գողացածը ՀՀԿ-ի, դա 480,000 ձայն գողացվել է։ Իսկ եթե դիտարկենք նորմալ, ապա առաջին տեղում պետք է լիներ Ծառուկյան դաշինքը մոտարապես 40%-ով, և պետք է անցնեին Օրոն, Ազատ դեմոկրատները, Բաղդասարյանը, միգուցե դաշնակներն անցնեին, միգուցե ոչ, ԵԼՔ-ը և ՀՀԿ-ը։ Բայց ինչպես պետք է տերրորիստական Հայաստանում, այդպես էլ Սերժ Սարգսյանը կազմակերպեց այդ ամենը, և այս երեք ընդդիմություն, միգուցե կոմունիստները ընդդիմությունը չէին, նրանք նույնպես կնված էին, հիմնականում ընդդիմություն էր Օրոն և Ազատ դեմոկրատները։ Եվ ԵԼՔ-ի այդ քյանդրբազությունը ՀԿ-ի նվագիտակ պարելը, նույնը Բաղդասարյանը վերջին անգամ Հայաստանի կործանման ժամանակ նրանք եկան նորից մասնակցելու, նույնը Լևոն Տեր-Պետրոսյանը, որը բոլորի կնքահայրն է, և Ծառուկյանին նույնպես օգտագործում են այդ խաղի համար, որպեսզի հետագայում ավիրեն Հայաստանը, և մոտ ժամանակներս կտեսնեք, որ այլևս Հայաստան գոյություն չի ունենալու։ Եվ այս բուրգի գլուխ կանգնած է Սերժ Սարգսյանը, հետո տերրորիստական ոստիկանություն, այդ կեղծ հարուստներ, տերրորիստներ և ամենից ներքև ժողովուրդը։ Սա ամենից վերջն է, կամ պետք է սրանք մահանան Լևոն Տեր-Պետրոսյան, Նարիմանով և բոլոր լրտեսներն ու նրանց խամբաջիկները, կամ հայերը պետք է հեռանան Հայաստանից, քանի որ կատարվի մեծ մորդ Նարիմանովի ոստիկանների օգնությամբ, հետագայում ոստիկաններին և ժողովրդին կմորթեն թուրքերը։ Սա վերջն է, կամ պետք է ընդունել, որ կեղծ տեղի ունեցել ընտրություններ այս ամենը դեն է տել, կամ իրականությունը հենց այս ցուցակն է, որը ցուցադրում եմ։ Այստեղ թվերը միգուցե շատ ավելի փոքր եմ ներկայացել, բայց վերջնական իրենց տված իրական թիվը սա է, և մոտարապես 400,000 ձայն գնել և կեղծել են ՀՀԿ-ի համար։ Հենց այստեղ ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ ինչ որ դրսի ձեկած սրամանով Հայաստանը Նարիմանով Սերժիկը, Լևոն Տեր-Պետրոսյանը տանում են կործանման, և հենց այդտեղ էլ խաղացին իրենց խաղը, և ընդհանրապես, եթե այս կարուսելը խաղացին նրանք, և ընդհանրապես, եթե այս մարդը խոսում է, ապա դա ամենից վտանգավոր մարդն է, և ամենից վտանգավոր խոսքերն է, դրանից հետո սպասեք ընդհանրապես միշտ աղետներ, որ կարող են աղետներ լինել Հայաստանի համար։ Նա նախ Հայաստանում գտնվող լրտեսներին իր ճառերի միջոցով հրահանգներ է տալիս, ինչպես նաև Սերժիկ Նարիմանովը, որ շուտ-շուտ գնում է Լևոն Տեր-Պետրոսյանի տուն։ Հետագայում նաև արտասահմանին զգուշացնում է, որ պատրաստ ենք այսպիսի ձևով։ Նրա խոսքերը, եթե կարողանակ վերլուծել, նրա խոսքերի իմաստը սա է, որ Հայաստանը արդեն քանդվել է, Սերժիկ Նարիմանովի օգնությամբ կատարում ենք վերջին արդեն քայլերը, և դրանից հետո ոչ միայն Արցախը, այլև Հայաստանը կվերացնենք աշխարհի երեսից։ Դա է հիմնականում, և պետք է թույլ չտալ, որ ընդհանրապես այս մարդը խոսելու իրավունք ունենա։ Հենց նա է կնքահայրը, և նա սկզբից ավելի մեծ քայլերով, քան Սերժիկ Նարեմանովը կամ Ռոբերտը սկսեցին քանդել Հայաստանը։ Այսքանը նորից եմ կրկնում, հիմնական կեղծիքները եղել են այս ճանապարով, քանի որ տեղամասերի մարդկանց կամ ստիպել են, կամ նրանց փողով գնել, և օրինակի համար, եթե օրոյին ձայն է տվել 80,000 մարդու կարգի, նրանք ասել են քեզ համար ինչ տարբերություն, ինչ որ տեղամասում, այդ 5,000 ձայնի դիմաց քեզ տալիս են $500 և ձայնդ կտրիր, և փոխել են քվյաթերթիկները։ Եվ հիմա եթե Օրոն գիտեմ, որոնք
գիշեր ու ցերեկման են գալիս գտնելու պատճառը, թե ինչպես է դա կատարվել, կատարվելու մեծ տոկոսը, 75-80% կատարվել է այս ձևով, մի մասը կատարվել է այդ կամերաները, տեսախցիկները անջատելու ժամանակ այս եղանակի համար, իսկ մի մասը նաև կրկնակի լցոններ կատարելու համար, այսքանը։